Շնորհակալություն հայր որ համաձայնեցիք այսպեսին մի քանի օր է շտամին տիրախավորել է Արցախը Արցախի խաղաղ բնակչությանը ֆրամորտ նշեն ավարտի ուղղությամբ հոգեբանական տերրորի է ենթարկվում բարձրախոսներով ստիպելով խաղաղ բնակչությանը դեկել իրենց տները կրակոստերեն ինչ որտեղ պայթյուններ են լսվում տեսանյութեր կան խաստեր կան դրանով պայմանավորված երեք օր առաջ երաշխիությամբ հայ սերժանտ զոհվեց դիպուկահարի կրակոցից ինչ է տեղում են շտամին ինչ գործողություններ է իրականացնում համեցեք շնորհակալ եմ հրավերի համար մեկ բառով կամ մեկ նախադասությամբ ավելի շուտ եթե բնութագրենք այս ամենը հետևանքն է որ մենք այլևս մեր անվտանգության երաշխավորը չենք Եվ դա վերաբերում է ինչպես Արցախին, այնպես էլ Հայաստանի Հանրապետությանը։ Այնինչ կատարվում է, նույն կենտրոնանք Արցախի վրա, այս պահին, այնինչ կատարվում է Արցախում, հերթական ապացույցն է նրա, որ Արցախը գտնվում է պատանդի իրավիճակում, եւ Արցախում գտնվող հայությունն էլ պատանդի վիճակում է։ Թեպետ չեմ ուզում տարանջատում անել, որովհետեւ իրականում նույն վիճակում են նաեւ Հայաստանը։ Իր անվտանգության այլևս ինքը երաշխավորը չի, մենք մեր անվտանգության երաշխավորը չենք, դա պատվիրակել ենք երրորդ կողմին, եւ ընդ որում դա կապ չունի, թե որ կողմին ենք մենք պատվիրակում մեր անվտանգությունը, դա բացարձակ կապ չունի եւ պատմությունը մեզ նորից գալիս է հուշելու, ապացուցելու, սովորեցնելու։ Ցանկացած պատմական դարաշրջանում, երբ որ հայությունը իր անվտանգությունը պատվիրակել է որևէ երրորդ կողմի, նա միշտ հայտնվել է մանրադրամի կարգավիճակում, որով ուղղակի, այդպես ասենք, քաղաքական առևտուր են արել։ Հիմա եկեք, այո, Արցախում գնում է անգամ ոչ միայն բարձախոսներով, հա, մարդկանց այդպես ասենք, ահաբեկելու եւ այլն եւ այլն process-ներ, որոնք նպատակ են հետապնդում առաջնիերթին Արցախը հայաթափելու, բայց եկեք նշենք նաեւ, որ արդեն ականանետերով կրակում են, ու կրակում են բնակելի շենքերը։ Հիմա հետաքրքիր է։ Եվ այս հարցը ուզում եմ ուղղել մեզ բոլոր լսողներին, հայությանը։ Եկեք հասկանանք, արդյոք հնարավոր է, որ Ադրբեջան պետությունը, այդ քաղաքական միավորը եւ նրա ղեկավարը այս քայլին գնար ինքնագլուխ։ Հնարավոր է, որ Ադրբեջանը այս քայլերն անում է այդպես ինքն իրեն որոշելով եւ առանց որևէ մեկ այլ կենտրոնների հետ համաձայնեցնելու։ Եկեք այս հարցին պատասխանենք յուրաքանչյուրս մեզ համար, բայց այդ հարցին պատասխանելուց հաշվի առնենք հետևյալ գործոնները, որ եթե այդ քայլերն արվում են ինքնագլուխ կերպով, այսինքն առանց որևէ կենտրոնի հետ համաձայնեցնելու, ապա դա ուղղակի այդ կերպ մտածելուց մենք պետք է հիշենք, որ մոտ 1 ամիս առաջ Մոսկվայում կնքվեց ռուս-ադրբեջանական համագործակցություն, դաշնային համաձայնություն, համագործակցություն, պայմանագիր 40 քանի կետից բաղկացած։ Կետերին առանձին չեմ ուզում անդրադառնալ բոլոր, բայց այնտեղ կային կետեր, որոնք վերաբերում էին Ադրբեջանի տարածքային ամբողջականությանը, որոնք վերաբերում էին միմյանց անվտանգությանը, միմյանց սպառնացող վտանգները համատեղ ջանքերով հաղթահարելուն եւ այլն եւ այլն, բազմաթիվ նմանատիպ կետեր կային։ Մենք պետք է նաեւ մոռանանք, որ հենց այդ պայմանագիրը կնքելու ժամանակ Ադրբեջանի նախագահ շնորհակալություն հայտնեց Ռուսաստանին, որ համատեղ ջանքերով հնարավոր եղավ լուծել հարցերը։ Նույնքեր նաև հակառակ կողմը Ռուսաստանի Դաշնության նախագահ արձանագրեց, որ Արցախի հարցում այս լուծումները, որոնք եղել են, այս զարգացումները, որոնք եղել են, ապահովել են, որպեսզի այս համաձայնությունը, այս համագործակցության պայմանագիրը կնքվի։ Չմոռանանք նաև, որ Եթե որ մենք մտածում ենք այլևս ինքնուրույն է անում, ինքնագլուխ նմանատիպ քայլեր է գրում, պետք է չմոռանալ, որ այնուամենայնիվ ադրբեջանա-ռուսական հարաբերությունները լեցորթված են, երկրորդված են ռուս-թուրքական, այսինքն Պուտին-Էրդողան հարաբերությունը նողակիորեն։ Հիմա սա հաշվի առնելուց պետք է չմոռանանք, որ ԱԿՆ-ում այսօր գործում է ռուս-թուրքական համատեղ մոնիտորինգի, չէ՞, մոնիտորինգ անող զորամիավորում կա։ Չպետք է մոռանանք, որ հենց այս օրերին Անտալիայում դիվանագիտական ֆորումի ժամանակ Թուրքիան հանդիսանում է միջնորդ պատերազմող երկու երկրների՝ Ռուսաստանի ու Ուկրաինայի միջև, եւ ըստ էության Թուրքիայի միջնորդությունը ընդունելու երկու կողմերի համար է։
Չպետք է մոռանանք, որ մի քանի անգամ չէ, որ Ռուսաստանի նախագահ եւ նաեւ Թուրքիայի նախագահ միմյանց որակը բնութագրել են որպես միմյանց դաշնա ու վստահելի ընկերներ, գործընկերներ։ Չպետք է մոռանանք, որ Թուրքիան այսօր չի միանում Ռուսաստանի դեմ կիրառվող սանկցիաներին։ Չպետք է մոռանանք, որ այսօր արդեն գիտենք, արդեն հայտնի դարձավ, որ մերձավոր արևելքից, եթե չեմ սխալվում, 16 թե 18000 վարսկաններ պետք է գնան եւ կռվեն պատերազմի Ուկրաինայում Ռուսաստանի կողմից։ Ընդ որում այն մերձավոր արևելքից, որտեղ 2 տարի առաջ եկել էին եւ պատերազմում էին Արցախում։ Չպետք է մոռանանք, որ Թուրքիայի հակաօդային պաշտպանության S-400-ները ապահովում է Ռուսաստանը, որ ռուս-թուրքական համատեղ ջանքերով Թուրքիան կառուցում են ատոմակայաններ, ատոմակայանը կառուցում եւ այսպես կարող ենք շարունակել։ Հիմա հարց. Արդյոք Ալիևը կարող է գնալ որևէ քայլի, այսինքն վտանգի տակ դնելով, կասկածի տակ դնելով ռուսական խաղապա զորքերի այնտեղ առաքելությունը, առանց հաշվի առնելու այս ամբողջ ինքնորոշ թվարկված գործոնները։ Արցախը հետ մենք զրուցում ավարտելաբար եւ Արցախից ասում են այն կերպեն լկտիացել ադրբեջանցիները, որ ական ռուս խաղապահներին են սպառնում։ Հիմա եկեք հասկանանք, եթե Ադրբեջանը իսկապես գնացել է այդ քայլերին, ես թերահավատ եմ այդ հարցում, առանց հաշվառնելու այս գործերը, հիմա եկեք այլ հարցին պատասխանենք։ Այսինքն ռուսական խաղապահ զորքերը մի շաբաթ է արդեն չեն կարողանում Արցախում այս հարցը լուծել գազատարի վթարի։ Եթե այս հարցը չեն կարողանում լուծել, իսկապես եթե չեն կարողանում լուծել, ո՞նց են լուծելու այնտեղ շատ այլ կարևոր հարցեր։ Այսինքն ինչ է ստացվում, որ իրականում խաղապահ առաքելությունը չեն կարողանում իրականացնել։ Եվ այդքանով հանդերձ, երբ որ օրինակ պարզ է դառնում, որ ադրբեջանական կողմը այդ տեսակ կասկածի տակ է դնում, լկտի ցինիկ վերաբերմունք է դրսևորում այնտեղ գտնվող խաղապահ զորքերի նկատմամբ, եւ այդ համատեքստում բարձր մակարդակով գնում են պայմանագրերի ստորագրում միմյանց միջև, հա, եւ Անտալիայում են հանդիպում զրուցում եւ այլն, եւ այնի որևէ անդրադարձ չի լինում այդ ամենի չի։ Եթե համարենք, որ իսկապես ադրբեջանական զորքերը այնտեղ այդ աստիճան, ինչպես դուք նկատեցիք, ցինիկացել են, եւ ինչպես են լուծելու ուրեմն այնտեղ խաղապահ զորքերը իրենց մյուս առաքելությունը։ Բայց արդյոք Ռուսաստանի ձեռնտու է այս իրավիճակում, որ ինքը պատերազմի միությամբ երբ որ ճակատի բացումը։ Տեսեք, բնականաբար երկրորդ ճակատի բացումը ցանկացած պատերազմող երկրի համար դա ձեռնտու չէ, բայց ես ինչպես նաև իմ խոսքի սկզբում նշեցի, չէ՞, որ Արցախը պատանդ է։ Եվ Արցախը պատանդ է նոյեմբերի 9-ին կնքված այդ պայմանավորվածությունների, այդ համաձայնագրի շրջանակներում կողմերի միջև։ Դա երկկողմ է, բայց իրականում ինքը երկկողմ է։ Այո, ինչու պետք է օրինակ Արցախի համար, Արցախի հայության անվտանգության համար, գազի, նրանց կենսապայմանն ապահովելու համար ռուսական կողմը վատացնի հարաբերություններ այս պատերազմի վիճակում, օրինակի համար թուրքական կողմերի հետ, երբ որ թուրքական կողմի աջակցությունը իրեն այլ տեղերում շատ անհրաժեշտ է, ինչու պետք է նա դա անի։ Այսինքն հնարավոր է, չէ՞, որ հարաբերությունները չվատացնելու համար Ռուսաստանը այնուամենայնիվ իրենց միջևի հարաբերություններում կրի հայրիս հարցով, Արցախի հարցով կրավորական պասիվ դիրք, հնարավոր է։ Եվ եկեք նայենք պատմությունը, էլի նայենք պատմության դեպքում իրենց միջև ներհամակարգային բազմաթիվ պատերազմներում, երբ որ նստել են բանակցությունների սեղանին, Բալկաններում զիջումների համար, Եվրոպական այլ տարածքներում զիջումներ անելու դիմաց, թուրքական կողմը միշտ պահանջել է հայության, այսինքն այստեղ հատվածում ռուսներից զիջումներ։ Եվ եկեք արձանագրենք, այդ զիջումը եղել է թե ոչ։ Միանշանակ եղել է։ Քանի պատերազմ կարող ենք ասել, որ հայկական զորքեր հասել են Էրզրում, Վան, Բիթլիս, բայց հետո կնքված պայմանագրերով այդ բոլոր տարածքները հետ են վերադարձվել։ Եվ հիմա գալիս եք նորից իմ ասածին սկզբից։ Կապ չունի, թե քո անվտանգությունը երրորդ որ կողմն է վերա, ում կողմն ես դու պատվիրակել։ Դու ընդհանրապես այդ երրորդ կողմերի հարաբերություններում մանդրադրամ ես եւ բոլորը քեզ օգտակ, բոլորը անխտիր։ Դա լինելու է եւ արևմուտքի հարցում, դա լինելու է եւ բոլորի հարցում, բոլորը օգտագործելու են քեզ եւ օգտագործել են իրենց ազգային, իրենց իմպերիալիստական շահեր առաջ տանելու համար։ Եվ հիմա այն ինչ կատարվում է Արցախում, դրա վառ ապացույցն է։ Մենք այլևս մեր անվտանգության երաշխավորը չենք։ Մենք պատվիրակել ենք եւ ընդ որում շատ մեծ այդպես գողունակությամբ։ Եւ երբեմն էլ դժգոհում ենք, թե ինչի չեն ապահովում։ Իսկ ով է ասել, որ հայության անվտանգությունը պետք է երաշխավորի, կամ դեպի այդպեսի բան եղել։
ցանկացած պարագայում եղել ենք իրական ու պատմության ժամանակ, բայց երբ ենք անտեր եղած ժամանակ ավելի ստացել քան սովորաբար, միշտ մեզ օգտագործել են։ Եվ այստեղ նորից հարցը գալիս է, քանի դեռ հայկական բանակը նորից չի վերահսկում Մռավի լեռներից միջև Արաքս ընկած տարածքը առնվազն մեզ հետ հենց այսպես էլ վարվելու են։ Հիմա տեսեք, Հայաստանից մուրացող խաղաղության կոչերին խաղաղության դարաշրջան բացելու Հայաստանի Հայաստանի իշխանության կողմից Ադրբեջանը Հայաստանին ներկայացրել է 5 կետանոց նախապայման։ Հայաստանի կողմից Ադրբեջան տարածքային ամբողջականության ճանաչումը, այդ թվում Արցախի հանդեպ ցանկացած պահանջից հրաժարվում, հայկական զորքերի դուրսբերում, հայկական տարածքից այսպես կոչված անկլավներից, խոսքը Արարատի մարզի 1 և Կաուշի մարզի 5 գյուղերի մասին է։ Հայ-ադրբեջանական սահմանի դեմարկացիա և դելիմիտացիա 1970 թվականի խորհրդային քարտեզի հիման վրա, տրանսպորտային հաղորդակցության ապա շրջապատում, այդ թվում հատուկ կարգավիճակ տալով այսպես կոչված Զանգեզուրի միջանցքին, ադրբեջանի փախստականների Հայաստան վերադառնալու հնարավորության քննարկում կամ նրանց դիտական վնասի փոխադրում։ Խաղաղության դարաշրջանի նախապայմաններն են, ձեր կարծիքը։ Հիմա ես միջև իմ կարծիքը արդատել, ուզում եմ այսպես ռետորական հարց ասել։ Նշված բոլոր նախապայմաններից որևէ մեկի դեմ գործող վարչախումբը դեմ արտահայտվել է իր տարբեր պաշտոնական ներկայացուցիչների, տարբեր մակարդակներով խոսքերում, որևէ մի կետի նկատմամբ անհամաձայնություն հայտնվել է, հերթով գանք։ Օրինակ, քանի անգամ է ազգային ժողովի ամբիոնից արտաքին գործերի նախարարի մակարդակով և նաև վարչապետի պաշտոնը զբաղեցնող անունով ասենք Նիկոլ Փաշինյանի բերանով ասել, որ այո, դեմարկացիան և սահմանազատումը և սահմանագծումը հավանաբար լինելու են 76 թվականի քարտեզով։ Ինչ վերաբերում է անկլավներին, քանի անգամ է ասվել, որ այո, այդ քարտեզներով, որը որ տարածքները որ պատկանում են, քանի պաշտոնյա է գործող, որ ասել է, այո, Տավուշի շրջանից գյուղեր են անցնելու, չգիտեմ, այլ շրջաններից են գյուղեր անցնելու, քանի պաշտոնյա է այսօր գործող վարչախմբից ասել, որ մենք այսօր ունենք մեր վերահսկողության տարածքներ, որոնք պատկանում են Ադրբեջանին։ Սա անկլավների հարցին, հաջորդը սահմանազատման և սահմանագծման վերաբերյալ հստակ նորից իրենց դիրքորոշումը արտահայտել են, ասել են, որ կողմ են դրան, ասել են, որ կողմ են դրան։ Ինչ վերաբերում է փախստականներին, սահմանների բացումը ինչ է բերում դրան, այն որ էժան լոլիկ է լինելու, այն որ չգիտեմ նավթամթերքը մի գուցե կեժանանա այսօր ժամանակով, այդ ամեն ինչի վերաբերյալ իշխանության մաս կազմող կարկառուն գործարարների բերանով, շուրթերով չի հնչել, հնչել է։ Ինչ վերաբերում է Զանգեզուրի կոչող միջազգին, այստեղ շահարկում են անում միջազգ բառը, հիմա ես ուզում եմ հասկանալ, մենք իրար հետ պարզ ենք, այն ինչ նախատեսված է նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ ճանապարհների վերաբերյալ, դա իրենով ինչ է նշանակում։ Եռակողմ համաձայնության մեջ միջանցքի ճանապարհների վերաբերյալ գրված է, որ պետք է ապահովի մայրցամաքային Ադրբեջանի, այդպես ասենք, կապը Նախիջևանի հետ Հայաստանի միջոցով, Հայաստանի տարածքով, հարավային տարածքներով, եւ այդ տարածքը պետք է հսկեն Ռուսաստանի Դաշնության սահմանապահ զորքերը, եթե չեմ սխալվում, որևէ ուժային կառույց։ Հիմա ինչ է դա նշանակում, որ Հայաստանի տարածքով մեր ոխերին թշնամի երկիրը առնվազն ունի մեզ համար, այո, կապվելու է իր տիրապետության տակ գտնվող, իր կողմից գրաված, բռնակցված Նախիջևանի հետ Հայաստանի միջոցով, եւ այդ տարածքը չի վերահսկվելու հայկական իշխանությունների կողմից, վերահսկելու է երրորդ կողմը։ Հիմա սա բովանդակությամբ, ինչ անուն ուզում եք տանք, ճանապարհների ապաշրջափակում, ճանապարհների բացում, կոմունիկացիաների բացում, ըստ էության ինչ է, ինքը իր տրամաբանությամբ ամբողջությամբ միջանցքային է, եւ համեմատության համար հենց իդեպ Ադրբեջանի նախագահը հենց այդ համեմատությունը հասկանում է, օրինակ այս պայդրությամբ Ստեփանակերտի, հա, եւ Գյուղերի կապը, այդպես ասենք, այդտեղ մնացած հատվածի կապը, Արցախից մնացած հատվածի կապը Հայաստանի հետ ապահովում է Լաչինի միջածկով, որի անվտանգությունը ապահովում են էլի ռուս խաղապահները։ Այսինքն ինչ տարբերություն Նախիջև Զանգեզուրով ենթաբերվող կապի եւ այսօր գործող Լաչինի կապի միջեւ։
Բայց բովանդակությամբ որևէ տարբերություն չկա։ Անունը ինչ ուզում են դնեն եւ ինչ կերպ ուզենան դա քողարկել եւ այլն եւ այլն։ Այսինքն ադրբեջանական կողմի այս նախապայմանը եւս ընդունելի է վարչախմբի կողմից։ Հիմա ինչ է սա նշանակում, որ գործող իշխանախումբը, վարչախումբը հանդիսանալով ձևավորված 30 տարիների իշխանական համակարգի հերթական վարչախումբը լուծում է իր համար կարևորագույն խնդիր, իր համար, իր իշխանությունը պահելու խնդիրը։ Այդ իշխանությունը պահելու համար վարչախումբը, իշխանախումբը, իշխանական համակարգը երբևէ չի խորշել որևէ մի ուժային կենտրոնի միջոցով դա իրականացնել։ Ի հեճուկս ազգային շահերի, ի հեճուկս հայկական շահերի, եւ դրա համար է, որ մենք անհատ ասում ենք, այս գործող իշխանական համակարգը, նաեւ վարչախումբը, իրենց բնույթով հակը հայկական են, ապազգային են, նրանք բոլոր նախապայմանները կատարելու են, միայն որպեսզի պահպանեն իրենց իշխանությունը։ Թե Հայաստանը կլինի երրորդ որ պետության ազդեցության գոտի, դա իրենց համար էական չէ։ Որ ուժը այդ պահին ավելի ուժեղ եղավ տարածաշրջանում, նրանք այդ ուժի նախապայմաններ կատարելու են։ Այս պայդրությամբ թուրքական գործոնն է ուժեղանում տարածաշրջանում, ցանկացած պայման կատարելու են, բայց իրենց այդպես ասենք միակ ուզածը հետևյալն է՝ մնան իշխանության գլխին, մնան իշխանության վրա։ Եվ հետևաբար ձեր կողմից թվարկած բոլոր նախապայմանները արդեն պետք է չի ասել գործող վարչախումբը դա բավարարելու թե չի բավարարելու, նա արդեն բազմիցս ասել է, որ այդ բոլոր նախապայմանների հետ ինքը համաձայն է։ Եվ երբ որ խոսք է գրում հայ-թուրքական հարաբերությունների մասին, իբր թե առանց նախապայմանների, մենք դրա մասին էլ բազմիցս խոսել ենք, որ իրականում թուրքական բոլոր նախապայմանները նորից հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման կրկին բավարարված են մասամբ Արցախի պահով, եւ հիմա էլ մնացած մասը բավարարվում են, պատրաստակամություն են հայտնել բավարարելու։ Հիմա այս իրավիճակում անընդհատ խոսում ենք, որ հնարավոր է, որ օգտվելով ռուս-ուկրաինական պատերազմից թուրքական կողմը հարձակում ձեռնարկի կամ Արցախի վրա, կամ ենթադրաբար ասենք, չգիտեմ, Հայաստանի վրա։ Հիմա այս մոտ տրամաբանական հարց է առաջանում։ Ինչի պետք է թուրքական կողմը գնա ագրեսիվ ռազմական գործողությունների, երբ որ Հայաստանում գործող վարչախումբը Հայաստանի դռները բացել է եւ հրավիրում է ներս։ Տրամաբանությունը որն է, որ թուրքական կողմը պետք է գնա ռազմական ագրեսիա միջոցով։ Որն է տրամաբանությունը։ Հայաստանը ներսից բացել է, սահմանները բացելու են, տարածքները ճանաչել են այնպես, ոնց որ այդ մարդիկ ուզում են, թշնամի մեր երկրները։ Արցախից ինչպես տեսնում ենք բոլորս, ձեռքերը լվացել են։ Հիմա Արցախում ադրբեջանական այս ամենը, այս սադրանքները կամ չգիտեմ, այս կրակոսները, իրենցից ի՞նչ են, ի՞նչ նպատակ են ենթադրում։ Բնականաբար չենք կարծում, որ սա կարող է տանել ռազմական լուրջ էսկալացիայի, բայց ի՞նչ նպատակ են ենթադրում։ Այո, հայաթափել Արցախը, վախեցնել հայերին, սարսափել ԱԲԿ-ին, որպեսզի հայերը լքեն։ Ինչու՞։ Էլի պարզ է, որովհետև հայերը, այնտեղ Արցախում գտնվող հայերը, երաշխավորն են ռուսական խաղապահ զորքերի ընդդեմ գտնվելու։ Այսինքն պատանդ են հայությունը Արցախում, պատանդի իրավիճակում։ Հիմա ընդհանրապես հայության նկատմամբ եւ ռուսները, եւ թուրքերը իրականացում են իրենց շահերից բխող քաղաքականություն։ Ես օրինակ կարծում եմ, որ Արցախյան երկրորդ պատերազմի, ասենք Արցախյան պատերազմի երկրորդ փուլից հետո Ադրբեջանը հասավ ըստ իրության իր արժեք դրված նպատակների իրականացմանը մեծի մասամբ, եւ նաեւ ռուսական կողմը հասավ իր նպատակներից մեկին, ունեցավ զորախումբ Արցախում, կամ ինչպես իրենք են ասում, Արցախը ճանաչելով Ադրբեջանի մաս, ասենք Ադրբեջան։ Հիմա ենթադրաբար եկեք այս տարբերակը քննարկենք։ Կկա ինչ-որ մի ժամանակ, երբ պայմանագիր կկնքվի, որով ռուսական ռազմաբազայի ներկայությունը Արցախում, կամ ինչպես իրենք ընդունում են Ադրբեջանում, պայմանագրով կհաստատվի 30 տարի։ Կարո՞ղ եք այս պարագայում ինձ ասել, այլևս ո՞րն է լինելու ռուսական կողմի շահագրգռվածությունը, ապահովելու այնտեղ հայերի անվտանգությունը, հակառակվելով իրենց դաշնակից թուրքական կողմի հետ։ Ինչու՞։ Հանուն ինչի՞։ Եթե մենք ընդունում ենք, որ կողմերը
եւ բոլոր կողմերը աշխարհում առաջնորդվում են իրենց ազգային կամ խոշոր պետությունները նաեւ կայսերական շահերից ելնելով։ Հիմա երբ որ այս կողմերը հայկական խաղակարտը, հայկական մանրադրամը իրենց միջև վիճարկելով, շահարկելով եւ իրար վրա վաճառելով, այսպես ասենք, հասնեն երկուստեղ ըմբռնելի, փոխըմբռնելի տարբերակի։ Եվ թուրքական կողմը ռուսներին տա գրավոր այսպես համաձայնություն, չէ՞, որ ռուսական կողմը այդ գրավոր համաձայնություններին տեսան կարևոր մեծ կարևորություն է տալիս։ Հիմա երբ որ դա ներկայացնեն, այլ ի՞նչ պատճառ կա այնտեղ։ Ի՞նչ պատճառ կա։ Հետևաբար նորից պետք է վերադառնամ ախր այդ նորից հարցին։ Քանի դեռ մենք չենք հասկացել, որ չկա մի տես պետություն, որին Հայաստանը իր անվտանգությունը, իր անվտանգությունը, անվտանգության պահպանումը պատվիրակելով կարող է հանգիստ գնալ իր տունը քնել, քանի դեռ մենք դա չենք հասկացել, մեզ հետ հենց այսպես էլ վարվելու են։ Հիշում եք հայտնի մեկի խոսքերը՝ «Կուդա անի ձենուցը»։ Կառավարության հարցի պատասխանի ժամանակ ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանը ունից դուրս եկավ, մատեր թափտալիս ուրիշ սպառնալու դեր հնչեցնում, եւ ուղղակի նրան հարցրեցին. Արցախի կոնստով մենք բարենի լրջագույն խնդրի առաջ ենք կանգնած։ Սա մի թեմա է, որին դուք շատ մանրամասն անդրադարձել եք, եւ եթե չնշվում շարքը շարունակական է լինելու, եւ դուք խոսել եք կորցնելով Արցախի 75%-ը, մենք ինչ ենք կորցնել որպես պետություն։ Ինչ տեղի ունեցավ ազգային ժողովում, ինչու այսպես ունիս դուրս եկավ Փաշինյանը, եւ ես մեկ անգամ խնդրում եմ առանց այսպես ասենք բառաներով ներկայացնել, ի վերջո մենք ինչ կործրեցինք փորձնելով Արցախը։ Այո, շնորհակալ եմ հարցի համար, մասնավորապես երկրորդ մասով, ինքը շատ կարևոր է, որպեսզի ի վերջո այս 30 տարվա տարիների ընթացքում, մոտ 30 տարիների ընթացքում այն հակահայ քարոզը, որ տարվել է Հայաստանում ընդդեմ Արցախի Արցախայության, ի վերջո մենք դա պետք է հաղթահարենք, որովհետև ազգայնական իշխանության ձևավորումը պետք է սկսի այստեղից, երբ որ մեր հայության, հայրիս մոտ այս թշնամիներ, ես վստահաբար կարող եմ ասել, որ այն քարոզը, որ տարվել է Հայաստանում, դա իհարկե իմ կարծիքն է, բայց ես վստահ եմ դրան, որ տարվել է Հայաստանում Արցախի դեմ, այն որ այդպեսի արտահայտություն կար, չէ՞, չագերտա որ ասենք, իհարկե կներեք Սերգո, միչև Արցախը չհանձնես, լավ չես ապրելու։ Հիմա մենք պետք է ասենք հակառակը եւ ապացուցենք դա, եւ ես էսա դա ցույց կտամ։ Սերգո, քանի դեռ փոխաբերական իմաստով ասենք այդ նույն բարակապակցությունը փոխելով, քանի դեռ չես վերադարձրել Արցախը, քեզ հետ վարվելու են այնպես, ինչպես հիմա վարվում են, կրակելու են, ունես ասկետ գողանալու են, եթե ունես ասկի գողանալով դա վերջանա, կարծում եմ այդպես չի վերջանալ, վաղաչեմ այսօր տանեկի անդամներին են գողանալու, ստորացնելու են, ճամփրուկները տալու են, ձեռը տասելու են, գնա այստեղ, հետո այնտեղ, էլեկտրաէներգիան են բարձրացնելու, ինչ ասես անելու են, ինչ ուզես, ինչ ուզեն կներեք, վարվելու են մեր հետ, հայության հետ, քանի դեռ մենք Արցախը հետ չենք բերել։ Հիմա ինչ ենք կործրել։ Հիմա կանգնեմ, թե ինչու ինքը Փաշինյան Նիկոլ այդպես արձագանքեց։ Նախ ասեմ, որ այստեղ մի փոքրիկ չեմ համաձայնել, որ մենք կործրել ենք Արցախի 75%-ը, որտեղ ըստ էության մենք Արցախ ամբողջությամբ կործրել։ Հայկական վերահսկողություն այլևս Արցախում չկա, եւ ձերք են քաշել մարդիկ Արցախից։ Շատ պարզ, որովհետեւ Արցախը հանձնելու եւ հետագայում եւ պատմության դատաստանի առջեւ կանգնելու եւ հետագայում պատասխանատվության ենթարկվելու, այդպես ասենք, վախ ասենք կամ չգիտեմ այլ ձևակերպ ու միգուցե տանք, դա անընդհատ ամեն օր ես կարծում եմ, որ հետապնդում է իշխող վարչախմբի անդամներին եւ մասնավորապես պարագլխին։ Հետևաբար նա ցանկացած երբ խոսքը գրում է Արցախը հանձնելու մասին, այդպես հիվանդագին եւ այդպեսի արձագանք է տալիս։ Եվ իդեպ դա չի թաքցնում։ Հիմա անդրադառնանք նրան, թե մենք ինչ ենք կործրել։ Ինձ թվում է այստեղ շատ ուրشادիր լինել հայություն։ Ուրեմն, մինչ պատերազմը Արցախն ուներ ավելի քան 130 000 հեկտար գյուղատնտեսական վարելահողեր, որից շուրջ 100 000 հեկտարը հեկտարի վրա իրականացվում էին աշնանացան եւ գարնանացան։ Այսինքն 130 000 հեկտար գյուղատնտեսական նշանակության վարելահողեր կային,
որից մեն 100 հազարն էր աշնանացան եւ գարանացանի տակ օգտագործում։ Պատերազմի հետևանքով ուրեմն ճշնամուն է անցել ավելի քան 95,000 հեկտար վարելահող։ Նշված տարածքներում կատարում էր տարեկան ավելի քան 70,000 հեկտար ցանքս, այսինքն 95,000-ից ճշնամուն հանձնված մոտ 70,000-ի վրա կատարվում էր ցանքս։ Մնացած մոտ 25,000-ի վրա չէր կատարվում, դրա հիմնականում հարավային շրջանի տարածքներն էին, որոնք բանակցությունների արդյունքում պետք է հետ վերադարձվեին։ Դրան էլ եթե կանդրադառնանք խոսքի մեջ, բայց այդ հողերն էլ ինչ որ մասամբ մասնավոր մարդկանց կողմից այնտեղ մասամբ էլի օգտագործվում էին, մասամբ։ Հիմա 95,000 հանձնված հեկտար հողից 70,000-ի վրա ցանքս էր կատարվում, հեկտարի վրա ցանքս էր կատարվում, որի շուրջ 50,000-ը օգտագործվում էր հացահատիկային մշակաբույսեր աճեցնելու համար։ Պաշտոնական տվյալներ ենք հիմա բարձրաձայնում։ 7,000 հեկտար տնկարկներից, տնկիներից, որոնք բազմամիային եւ մարդիկ ենտեղ դրել էին եւ որոնք բերք էին ապահովում, ճշնամուն է տրվել 5,000 հեկտար։ Եվ այն նոյեմբերին այդ պայմանավորվածությունից հետո, երբ որ պետք է քաշաթաղից մարդիկ դուրս գային, հանձնվեց ուղակի, քարվաճարից դուրս գային, հենց այդ ժամանակն էր, երբ աշունն էր, աշնանային բերքը արդեն հասունացել էր։ Մարդիկ հարյուրավոր հեկտարներով իրաց մշակած հողերը թողեցին եւ դուրս եկան մեկ գրչի հարվածով։ Պաշտոնական տվյալներով ուշադրություն խնդրում եմ, Արցախում տարեկան միջինը արտադրվել է 150,000 տոննա հատ ընդեղեն կներեք եւ հացահատիկ 150,000 տոննա։ Համեմատության համար նշենք, որ ըստ Հայաստանի Հանրապետության վիճակագրական կոմիտեի տվյալների 2019 թվականին Հայաստանի Հանրապետությունում արտադրվել է 199,000 տոննա հացահատիկ։ Եվ շատ կարևոր է, որ 2018 թվականի համեմատ 2019 թվականին այս ցուցանիշը կրճատվել է, ուշադրություն, 41.2%-ով։ Հիմա մի փոքր հենց վերելուցենք, պատկերացնում եք 50,000 հեկտար Արցախի տարածքի վրա կատարվող հացատիկային մշակաբույսերի արտադրությունից տարեկան ստացվում էր 150,000 տոննա հացահատիկ եւ հատիկանդեղեն։ Այս ժամանակ, երբ ամբողջ Հայաստանում արտադրվում էր 199,000 տոննա։ Հիմա հարց։ Իսկ պատկերացնում եք, եթե Արցախի ամբողջ հողատարածքները օգտագործվեին ըստ նշանակության, եւ նաեւ այն տարածքներ, որոնք արդեն 30 տարի է այս բանակցային գործընթացում անընդհատ քննարկվում էր հանձնելու մասը, մեր տարածքները, հայկական պատմական կենսատարածքները, որոնց միջոցով օգտագործելով ենք ապահովելու ենք մեր պարենային անվտանգությունը։ Հիմա ընդհանուր առմամբ կոպիտ հաշվարկով Հայաստանում տարեկան սպարվել է, սպարվում է 500,000 տոննա հացահատիկ։ Եվ այստեղ նորից ուշադրություն, որից Արցախը ապահովում է 20-30%-ը։ Այսինքն Արցախից հացահատիկը գալիս էր Հայաստան, եւ Հայաստանում սպարվող տարեկան հացահատիկի ֆոնդի 20-30%-ը ապահովում էր Արցախը, նորում 50,000 հեկտարի վրա մշակվող 50,000-ի մշակման արդյունքում։ Իսկ եթե մնացածն էլ մշակվեր, նորից հարց, անհրաժեշտություն կլիներ, որպեսզի Հայաստանը հացահատիկ ներմուծեր այլ երկրներից եւ այսպիսի պայմաններում հայտնվեր պարենային անվտանգության սպառնալիքի առաջ։ Շարունակենք։ Իդեպ Արցախում հացահատիկ եւ հատիկընդեղենը մշակվում էին որ տարածքում հիմնականում։ Հադրուտ, Ասկերան, Ակնա, Քարվաճար, Քաշաթաղ, ընդ որում այս վերջի տարածքներում մասամբ։ Նշենք, որ չէին, մեծի մասամբ չէին օգտագործում, նորից անդրադառնանք Ջրականի տարածքը, Սանասարի տարածքը, Կովսականի տարածքը նաև մասամբ չէր օգտագործվում ըստ նշանակության։ Նորից պետք է հարցադրում անեմ, ինչու մեր պատմական կենսատարածքները, որոնք պետք է ապահովեին
մեր պատմական կենսատարածքները, որոնք ազատագրվել էին եւ որոնք պետք է ապահովեին հայության անվտանգությունը, պարենային եւ այլ կյանքի որակի բարելավումը, չեն օգտագործվել եւ անընդհատ դրվել են հանձնվելու քնտրի արժեվ։ Ինչու՞։ Ո՞վ է տրվել այդ իրավունքը։ Սա հացատիկի վերաբերյալ է։ Եվ հիմա պարզ է, չէ՞ դառնում, թե ինչու է այդ հարցը այդպես արձագանք գտնում մարդկանց կողմից, ովքեր որ հանձնել են հենց այդ տարածքները։ Հիմա գանք ջրային ռեսուրսների։ Ուշ այստեղ անընդհատ ասում ուշադրություն, որովհետև իրենք այնքան կարևոր են իրենց բնույթով, որ ուղղակի չգիտենք ինչ, չգիտեմ ինչ բառերով սա արտահայտել։ Ուրեմն պատերազմից հետո Ադրբեջանի վերահսկողության տակ են անցել ուշադրություն, արփա, Որոտան, Խաչեն եւ Թարթար գետերի ակունքները։ Հիմա հաշվի առնելով այն հանգամանքը, որ 5 տարի առաջ կամ կարող է տարին սխալվում է մի քանի տարի առաջ Ադրբեջանը փոխելով Մեղրի գետի Զվարագետ վտակի հունը դեպի Նախիջևան, լուրջ հետևանքներ է ստեղծել, վտանգներ է ստեղծել Մեղրի եւ Ագարակ քաղաքներում եւ հարակից բնակավայրերում, խմելու եւ ոռոգելու ջրի հասանելիության հետ կապված, հիմա լուրջ վտանգ կա, որ Թշնամի երկերը կարող է փոխել Արփա գետի վտակների ուղությունը եւ այդպիսով ջրազրկելով Ջերմուկի կեչուտի ջրամբարը, ապա նաեւ Սևանա լիճը։ Այս Սևանա, որից ուղակի ռոռոքում է ամբողջ Արարատյան դաշտը։ Հիմա այլ հարց։ Իսկ եթե ջրա վտակների ուղությունը չփոխի այլ թույնավորի, Հայաստանի ջրային անվտանգությունը ամբողջությամբ հանձնվել է Թշնամուն, 100%-ով կարող ենք ասել։ Եվ ընդ որում այս գետերի վտակները սկիզբ են առնում քար վաճառից, որը հանձնվել է առանց մեկ կրակոցի, պատճառաբանելով, որ այդպես փրկվում էր 20-30-40, հետո չգիտեմ 50-60 հազար զինվորների կյանք։ Թեպետ այդքան բանակով, ես մեկ անգամ չեմ որ ասել եմ, ամբողջ Արցախը Հայաստանը հետը կարելի էր պաշտպանել։ Հիմա ստեղծելով տպավորություն, կեղծ տպավորություն, թե իբր փրկել է զինվորների կյանքը, իրականում ամբողջ հայության, 3 միլիոն հայության կյանքը դրված է ուղղակի վտանգի տակ, Թշնամու ողորմածության տակ։ Այդ չենք խոսում Որոտան գետի մասին, վստահ եմ, որ բոլորը Սյունիք գնալուց Որոտան գետի կողքով անցել եք։ Ջրային ռեսուրսների վերաբերյալ մի այլ կարևոր անդրադարձ կատանեք նաև։ Արաքս գետի հոսանքի մի պատկառելի մաս արդեն երկար տարիներ Թուրքիայի կողմից վերցվում է։ Թուրքիան նման ծրագիր ունեն նաև Կուր գետի վերաբերյալ։ Այսինքն Հայաստանը արդեն տարիներ շարունակ մեր Թշնամի պետությունների կողմից, ում այդ ոմանք պատրաստվում են խաղաղության դարաշրջան բացեն, արդեն քանի տասնամյակ կարող ենք նշել, վարում են Հայաստանը ջրազրկելու եւ ուղղակի ոչնչացնելու քաղաքականություն։ Հիմա այս հարցը արդեն վերաբերում է ամբողջ իշխանական համակարգին։ Այն ժամանակ, երբ թուրքերը նման քայլեր էին անում Արաքսի ջրի ջրերը վերցնելու ուղղությամբ, ինչ էին անում այստեղի իշխանական համակարգը։ Սպասարկում են օտարի շահերը։ Ասնենք առաջ, ես կարծում եմ ժամանակ ունենք, չէ՞։ Ասնենք առաջ, հեկերը, ունեմ մինչև պատերազմը Արցախում կար 36 հիդրոէլեկտրոկայան, հեկ, մնացել է 6-ը։ Արցախը ունեցել է այս ամենի արդյունքում, այսինքն Թշնամուն հանձնվել է թուրքերին, 112.5 մեգավատ տրվածքային հզորությամբ հեկեր։ Մինչ պատերազմը Արցախն ունեցել 187.5 մեգավատ տրվածքային հզորությամբ հեկեր, մնացել են ընդամենը 75 մեգավատ հզորությունը։ Մնացածների մեջ հիմնականում կարևորը Սարսանգի հեկն է, որը 50 մեգավատ հզորություն ունի, եւ մյուսները ավելի քիչ, մնացած 5-ը։ Իդեպ Սարսանգի վերաբերյալ այնպես չի, որ ամենից այդպես հարթ է։
Եվ այստեղ կրկին ուշադրություն մասնավորապես Հայաստանում ապրող այն մարդկանց ուշադրություն եմ ուզում հրավիրել, ովքեր մտածում էին Արցախը հանձնելով ապրելու են ավելի էժան, ավելի լավ եւ այլն եւ այլն։ Հիմա տեսեք, ինչ պատերազմը նախատեսվում էր, որ Հայաստանի Հանրապետությունն Արցախից պետք է ներկրեր ժամում 330 միլիոն կիլովատ էլեկտրաէներգիա։ Բայց հիմա դա չկա։ Ընդ որում այս էլեկտրաէներգիան լինելու էր ամենացածր ինքնարժեքով, ամենացածր։ Այսինքն պատկերացնում եք, Արցախը Հայաստանին տալիս էր էլեկտրաէներգիա, Հայաստանը Արցախին տալիս էր ջուր։ Ես այդտեղ ջրային ռեսուրսների խոսելու չնշեցի, որ Արցախից էին սկիզբ առում քարվաճարից Հայաստանի ջրային ֆոնդի 40%-ը։ Այսինքն 40%-ից են զրկվել։ Լե գումարած այն վտանգները, որ ասացի։ Արցախը ուրեմն տալիս էր հացահատիկ, տալիս էր ջուր, տալիս էր էլեկտրաէներգիա, եւ Արցախը բեռ էր։ Հիմա հասկանում եք, մարդիկ, ովքեր այս քարոզը արել են, ում շահերն են սպասարկել։ Եվ հիմա հասկանում ենք Մոնթեի խոսքերը, որ այնպես հենց այնպես չէր ասում։ Եթե կորցնենք Արցախը, շրջելու ենք մեր պատմության վերջին էջը, այնպես որ տարբերակ չկա, կամ մենք Արցախը հետ ենք բերում, կամ ուղղակի այսպես ոտի տակ ընկած, ստորանալով, սպանվելով նաև վերանում եմ գնում ենք։ Հիմա Փաշինյանը գիտի այս ամենը։ Ես չեմ կարծում, որ չգիտեն։ Դրա համար այդպես արձագանքի։ Իհարկե։ Ցանկացած ոք, ով իր ներդրումն ունի Արցախը հանձնելու գործընթացում, այս ամենը լսելիս տալիս է նման արձագանք, որովհետև նորից մարդիկ են, հոգեբանոր են, այնուամենայնիվ մարդիկ են, այնուամենայնիվ։ Եվ իրենք հասկանում են այս իրենց հանցագործության աստիճան, հասկանում են։ Եվ պատկերացնում եք, մարդկանց վախ, եթե հանկարծ Հայաստանում ձևավորվում է իսկապես ազգայնական իշխանություն, ազգայնական համակարգ, որը սպասարկում է ազգային շահերը, հայության շահերը, պատկերացնում եք, ինչ է սպասելու ես, երբ այս բոլոր հայությունը իմանա։ Եվ իմանա մանրամասնորեն։ Եվ այստեղ ես խնդրում եմ ուշադրություն սևեռենք նրա վրա, նաև Մարիամ, որ այն, ինչ հիմա մենք ասում ենք, Արցախը տալիս էր Հայաստանին, սա Արցախի պոտենցիալի օգտագործում, Արցախը գիտեք քանի տոկոս պոտենցիալի քանի տոկոսն էր օգտագործվում։ Եվ ընդ որում այդ օգտագործած պոտենցիալի արդյունքի որքան մասն էր իրականում սպասարկում ազգային շահը։ Դուք հասկանում եք, եթե Արցախը ամբողջությամբ օգտագործել բառը չասենք, եթե Արցախը ամբողջությամբ պոտենցիալը դներ իր սպաս ազգային շահերի, հիմա Հայաստանի Հանրապետությունը Արցախը իհարկե ներառյալ նկատի ունենալով տարածաշրջանային, եթե ոչ չգիտեմ ավելի բարձր մակարդակի, հզորության եւ դերի երկիր կարող էր լինել։ Եվ հիմա այն քարոզը, թե մենք թույլ ենք, մենք ինքնուրույն չենք կարող, դա այն այս ամենը արվել է նրա համար, որ ես բոլորը մենք չիմանանք եւ հանձնենք, որպեսզի լավ ապրենք, լավ ենք ապրում։ Արցախից ներկրվող այդ հոսանքը, որ պետք է գար, երկու էլեկտրասյուներով էին գալիս, մեկ երկուսն 110 կիլովատ լարմապ, մեկը ասում էր քարվաճառով, արդեն հասկանալի է ինչ է եղել իր հետ, մյուսը հիմա գնում է Լաչինով։ Եվ նորից գամ դրան, այսինքն այդ էլեկտրալարի անվտանգության հրաշխավորել էլի մենք չենք, դա էլ ենք հանձնել։ Ընդհանուր առմամբ տարբեր թվեր են նշում, բայց մոտ 181 կամ 190, այնտեղ տարբեր երևի համայնքների միավորը կամ չմիավորելու առումով, մոտ 190 բնակավայր է հանձնվել թշնամուն։ Հիմա գանք հանքերի, բայց կփորձեմ ինչքան հնարավոր է կարճ ասել։ Ուրեմն Սոդկու ոսկու հանքը, որը Հայաստանի ամենամեծ ոսկու հանքերից է, եթե ոչ ամենամեծը, 70%-ն անցել է թշնամուն։ Այդտեղ մոտ 1600 մարդ էր աշխատում, հիմա 300 մարդ զրկվել է աշխատատեղից, 25 համայնք հայտնվել են ծանր վիճակում, այն Վարդենիսի հարակից համայնքները։ Այս ամենի արդյունքով, Սոդքի ոսկու հանքի 70%-ը թշնամու տրվելու արդյունքում,
Տուժել է նաև Արարատի ոսկու գործարանը եւ նաեւ Հարավկովկասյան երթուղին, որի շրջանառության 50% ապահովում էր հենց այս ոսկու հանքը։ Էլ չենք խոսում, որ կովսականում են ոսկու հանքեր եղել, Քարվաճորում քարերի հանքեր են եղել։ Եվ ի դեպ, այստեղ մի կարևոր, շատ այսպես կարևորության, այսպես ասենք, նկատառում անենք, ուրեմն, երբ որ Ադրբեջանի նախագահ խոսում էր այս ամենի վերաբերյալ, եւ արդեն գիտենք, չէ՞, նաեւ որ նա հայերի դեմ, Հայաստանի դեմ հայց է ներկայացրել իր վնասները, այս 30 տարի ընթացքում վնասները փոխհատուցելու համար, մոտ 100 միլիարդի հասնում, եթե ոչ ավելի, եթե չեմ սխալվում։ Եվ Ալիևը իր շուրթերով գիտեք ինչ ասաց, ասաց հետևելը, որ այսքան տարիների ընթացքում Արցախի ընդերքի այդ օկտակար հանածոների օգտագործման արդյունքը, այսինքն գումարային առումով, հավասարազուրը եղել Բաքվին նավթային, նավթերի արդյունահանման ստացված գումարներին։ Պատկերացնում եք, մի կողմ դնենք իր ասածը, հիմա հասկանանք, եթե Արցախի այս ամբողջ պոտենցիալը օգտագործվեր եւ օգտագործվեր ի նպաստ հայության, ինչ կլիներ Հայաստանի վիճակը հիմա եւ ոնց կապրեր հայությունը հիմա։ Շարունակենք եւս մի մաս եւ վերջ։ Նշեք նաեւ, իդեպ, որ Հայաստանի ինտերնետի մոտ 85%-ն է դժնամու վերահսկողության տակ, եւ այն, որ այժմ մեր ամբողջ սոցիալ տիրույթը, այսինքն ինտերնետային տիրույթը, այսինքն հա նկատունը օնլայն տիրույթը գտնվում է թշնամու վերահսկողության տակ, դա կարծես թե մենք ամեն օր տեսնում ենք, էլ կոտրում են, էլ հազարումի սոցիալական կայքեր են ունենում, այս վերջերս Արցախի, վերջերս 3, եթե չեմ սխալվում, հայտարարվեց, որ Արցախի ազգային ժողովի պաշտոնական կայքն են կոտրել, այսինքն անգամ կիբեր անվտանգության մասին էլ խոսվել անիմաստ է։ Եվ վերջերս նաև տարածած տեղեկությունը, որ Վրաստանից Հայաստան եկող ինտերնետի բաժնետերը մոտ 100, խոսքի գրում անգամ 100%-ի մասին, գնել է ադրբեջանցի ազգությամբ Նասիբ Հասանովը։ Եթե կարճ ասենք, ապա այս կորուսներով փորձենք այսօր ամփոփել, դրանք շատ են, բայց այսօր փորձենք այսքանով ամփոփել եւ նորից արձանագրենք։ Արցախը Հայաստանին տալիս էր հաց, տալիս էր ջուր, տալիս էր անվտանգություն, որովհետև եւ Սյունիքի, եւ Վարդենիսի, եւ Վայոց ձորի, եւ Գեղարքունիքի մյուս Տավուշի, այս սահմանամերձ, այսօր դարձած սահմանամերձ գյուղի բնակիչները անվտանգ ուղղակի իրենց համար ապրում էին թշնամին իրենցից 200 կիլոմետր հեռավորության վրա, անվտանգ էլեկտրաէներգիա, հիմա էլեկտրաէներգիան հասկանում եք հիաթեր, ինչու է թանկանում, հացատիկ ինչու է թանկանում, որտեղ Արցախը տվել ենք։ Եվ քանի դեռ կրկնում եմ սա, չեմ հոգնի կրկնելուց, քանի դեռ Արցախը չենք վերադարձրել, մեզ հետ վարվելու են այսպես բոլորը։ Ընդհանրական առմամբ մի բան էլ ասեմ, եթե ժամանակ ունենք եւ առանց, ուրեմն ֆինանսական հաշվարկներով, այն որ անընդհատ խոսում են զարգացումների առաջընթացի մասին, հաշվարկված է, որ այս ամենը հանձնելու արդյունքում միանվագ Փաշինյան Նիկոլը Հայաստանի Հանրապետությանը հայությանը հասցրել է մոտ 40 միլիարդ դոլարի վնաս, 40 միլիարդ դոլարի վնաս։ Էլ չենք խոսում հեռահար անվտանգային խնդիրների եւ այլ եւ այլ հարցերի մասին։ Շնորհակալություն, Հայկ, որ այսքան մանրամասին ներկայացրեցիք, եւ թող իզուր չձվածկեն, կամ եթե ձվածկում են, հաստորեն գիտեն ինչ են արել։ Ես վստահ եմ, որ գիտեն, բայց այստեղ կարևորը, որ իմանա շարքային հայը, այն որ հավատացել էին, վստահեցրել էին, որ գիտեսին դու հանձնես լավ ես ապրելու, հիմա ինքը պիտի հասկանա, որ չի իրան ստել է, եւ ինքը պիտի հասկանա, որ այս ու հետեւ իր երեխաների լավ կյանք ապահովելու համար ինքը պիտի անի մի բան, ապրի Արցախը հետ բերելու, առնվազն Արցախը հետ բերելու մտքով, կենսակերպով, իսկ դա հնարավոր է միայն ազգային ազգայնական իշխանության պարագայում։ Շնորհակալություն, հայ։ Ես նույնպես շնորհակալ եմ։